Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Իրեր, որոնք խորուր չի տրվում նվիրել, ինչը կարող է դժբախտություն բերել, Էքստրասենսը հուշում է, ինչ չի կարելի նվիրել։ Իհարկե, կան երևույթներ, որոնց հետ կարող եք դուք համամիտ չլինեք, այնուհանդերձ մենք կներկայացնենք այն իրերը, որոնք խորուր չի տրվում նվիրել։ Գոտի, հաճախ է պատահում, որ որպես նվեր գոտի ենք ստանում, թվում էր լավ է, միշտ պետքական նվեր է, միշտ դեռ պայծառատեսը վստահ է, որ այն կարող է ձեր գործողությունները կապել, դուք կապկպված կլինեք և չեք կարողանա հասնել նրան, ինչին ցանկանում եք, դուք ցատկի պակաս կզգաք, այս դեպքում անդրաժեշտ է վճարել փոխադարձ նվեր անել, նման բան արեք, եկեղեցուց 3 մոմ գնեք, դրեք ձեր առաջ կողքին գոտին և ընթերցեք հայ մերը 12 անգամ, հանգեցրեք մոմերը, իսկ մեկ շաբաթ անց արդեն կարող եք կրել գոտին, ներկայացրել է պայծառատեսը, ձեռնոցներ, ամենատարածված նվերներից մեկը ձեռնոցն է, սրանք եւս կարող են ձեզ վնասել, ահա թե ինչ է անում այս առիթով Էքստրասենսը, ձեռնոց նվերը ստանալով, դուք կարող եք հայտնվել նվիրողի տիրապետության տակ, այսպես ասած նրա ձեռքում, 5 դարերում ձեռնոցը նվիրելը նպատակ էր հետապնդում ներազդել մարդու վրա, ստիպելով նրան հնազանդվել, ձեր եսը, ինչպես նաև ֆիզիկական և հոգևոր վիճակները կարող են տուժել, խորուրդ է փոխադարձ քայլ ձեռնարկել, ոչ շուտ, ոչ ուշ, քան 7 օր անց հարկավոր է նմանատիպ նվեր անել, կամ էլ նվիրողին հյուր գնացեք և պատահաբար այնտեղ թողեք ձեռնոցները և 7 օր անց հետ վերցրեք կախարդանքի ուժը, եթե այն կախը կորչի ձեռնոցներից, խաչ, դուք եթե վստահ եք ձեզ նվիրողի անկեղծության մեջ, ապա ոչ մի դեպքում չի կարելի ընդունել պարանոցից կախելու խաչ, եթե ընդունել եք խաչ, ապա ձեզ վրա եք վերցրել նաև այն նվիրողի խաչը, եթե վստահում եք մարդուն նա լավ ճակատագիր ունի, առողջ է, հարուստ և հաջողակ, ապա դուք ձեր վրա եք վերցնել նրա ճակատագիրը, փոխադարձ քայլ ձեռնարկեք այդ դեպքում, խաչը եկեղեցի տարեք կամ լոմբարդ, իսկ ձեռքում բերված գումարները աղքատներին նվիրեք, սակայն խաչը թողնել չի կարելի, դրանից մեծ ուժ է դուրս գալիս, ասում է Էքստրասենսը, թաշկինակ վերցնելով շուտով արդյունքներ կմաքրեք, այն նախկինում շատ քաղաքակրթություններում տալիս էր միայն դժվարին պահերին, հարկավորության արարողություններին, ծանր հիվանդներին, այն հիվանդություն և անհաջողություն է խորհրդանշում, այդ պատճառով այն նվեր ընդունելով դուք ձեզ վրա եք վերցնում նվիրողի խնդիրները, անհրաժեշտ է անմիջապես փոխադարձ նվեր անել կամ այրել այն։